Ողջույն սիրելի եղբայրներ եւ քույրեր։ Փառք Աստծուն այս քանչելի հնարավորության համար խոսքեր կնքից հաղորդաշարի միջոցով միասին ընթերցենք Աստծո սուրբ եւ կենթանի խոսքերը։ Այս ամբողջ շաբաթվա ընթացքին միասին ուսումնասիրելու ենք Աստծո խոստումները։ Ելից 15-րդ գլխի 26-րդ համարը ասում է. Եվ ասաց. Եթե ուշադիր լսես քո Տեր Աստծո ձայնը, անես այն, ինչ ուղիղ է նրա աչքին, եւ հնազանդվես նրա պատվիրաններին, պահես նրա բոլոր կանոնները, քեզ վրա չեմ բերի այն հիվանդություններից, որոնք բերեցի եգիպտացիների վրա, որովհետեւ ես եմ Տերը քո բժիշկը։ Ինչ սքանչելի խոստում ունենք մենք։ Աստված ինձ եւ քեզ կասի. Ես եմ Տերը քո բժիշկը։ Աստված բժիշկն էր իր ժողովրդի, Իսրայել ժողովրդի, եւ նա է բժիշկը այսօր իր ժողովրդի, Հիսուս Քրիստոսի արյան միջոցով փրկված սուրբ ժողովրդի, տարբեր ազգերից եւ տարբեր ցեղերից։ Սակայն եթե ուշադրություն դարձրեցինք այս համարի մեջ, եթե բառը կա, որը նշանակում է, որ Աստված պայման է դնում իր ժողովրդի առաջ, առաջինը, եթե ուշադիր լսես քո Տեր Աստծո ձայնը, ուրեմն Աստծո համար խիստ կարևոր է, որ մենք լսենք իր ձայնը։ Հաջորդը, անես այն, ինչ ուղիղ է նրա աչքին, ուրեմն, ինչ որ Աստված մեզ սովորեցնում է, պետք է վերցնենք եւ կիրառենք եւ անենք այն, ինչ որ ուղիղ է իր աչքին, ինչ որ ընդունում է ինքը, ինչ որ սուրբ է։ Հնազանդվես նրա պատվիրաններին, պահես նրա բոլոր կանոնները։ Սկզբունքը աշխատում է եւ մեզ համար։ Աստված կոչ է անում եւ մեզ, որպեսզի մենք հարատևենք իր խոսքի մեջ, հնազանդ լինենք իր խոսքին։ Տերը ասում է. Ես եմ Տերը քո բժիշկը։ Տերը պատրաստ է իր սուրբ ձեռքը մեկնել եւ բժշկել։ Եկեք շտկենք մեր ճանապարհները, ուղենք մեր ճանապարհները, քայլենք ուղիղ եւ սուրբ ճանապարհով, չթեքվենք ոչ աջ, ոչ ձախ, այլ ուղիղ գնանք Հիսուսի հետևից, բռնելով նրա սուրբ ձեռքից, նրա բժշկարար ձեռքից, հպվելով նրա քանցքին, որովհետև նա է իմ եւ քո բժիշկը, եւ փառք Աստծուն այս հրաշալի խոստումի համար։